շատ ուրախ եմ, որ այսպիսի քննարկումներ անցկացվում են, պարոն տիկին Վարդանյան, որովհետեւ սա այն եզակի հարթակներից է, որտեղ միտք է հնչում եւ տարբեր մտքերի, այսպես ասած, գեներացիա է գնում։ Ցավոք մեր հանրության մեջ, մեր երկրում շատ քիչ նման հարթակներ կան, մինչդեռ այդպիսի հարթակներ են, որ միտք են արտահայտում, այդ միտքը գեներացիայի արդյունքում միգուցե նաև կարող են օգնել տարբեր քաղաքական ուժերին իրենց կարծրատիպերի փոփոխության կամ ինչ-որ փոփոխությունների գնալու համար։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ իսկապես մեր երկրում ցավոք սրտի չի զարգացել այդ քաղաքացիական հասարակության այս կառույցները, ես նորից եմ, սա եզակի կառույցներից է, որը հաջող աշխատում է, բայց պետք է լիներ, ասենք, 2, 3, 4, 5 կառույցներ, որոնք առողջ մրցակցության մեջ կարող են իսկապես շատ ավելի որակյալ միտք գեներացնել, որը այս պահի դրությամբ չկա, բայց հանգամանքների բերումով ես էլ իմ ընկերներն էլ ոչ հրապարակային մակարդակով փորձում ենք այդպիսի ուսումնասիրություններ անցկացնել եւ շատ ակտիվ ենք անցկացրել ուսումնասիրությունները, ակտիվ շփվելով մեր հասարակության տարբեր շերտերի հետ, նույնիսկ տնետուն ենք շփվել, ոչ միայն շփվել ենք շարքային մակարդակով, այլ նաև ֆոկուս խմբերի հետ ենք շատ ակտիվ աշխատել եւ դա անընդհատ գործընթաց է։ Եվ ես ասեմ, որ այսօրվա իշխանությունները շատ ավելի լավ են ճանաչում մեր ժողովրդի տրամադրությունները, քան մեր քաղաքական վերնախավի մեծ մասը։ Սա նոնսենս է, բայց դա փաստ է։ Եվ այսօրվա իշխանությունները լավ ճանաչելով ուղղակի խուճապի մեջ են, որովհետև մեր ժողովրդի, ես որպեսի շատ բան չանեմ, մոտավորապես 80-85%-ը այս կամ այն չափով մերժում է այս իշխանությանը, մոտավորապես։ Մոտ 40%-ը իմպերատիվ է մերժում հենց այս պահին, որ այս իշխանությունը չլինի։ Մինչև 60-65%-ը որևէ ձևի չի պատկերացնում, որ այս իշխանությունը պետք է լինի 26 թվականից հետո։ Մնացածի մոտ կա որոշակի լղոզված անորոշ իրավիճակ, որովհետև իրենք չեն ստանում համակարգված տեղեկատվական հոսքերով ինֆորմացիա, որպեսզի լավ պատկերացնեն, թե ինչի մասին է խոսքը։ Դրա վառ ապացույցը այն է, որ տեղական գրեթե բոլոր ընտրություններում իշխանությունը պարտվել է։ Ընդ որում իշխանությունը ունենալով հսկայական վարչական ռեսուրսներ, օբյեկտիվորեն ինքը ուներ առավելություն հաղթելու, բայց տեսեք, ինքը պարտվեց Վանաձորում, ձերբակալեց հաղթող քաղաքապետին։ Պարտվեց Գյումրիում, դա երկրորդ քաղաքն է Հայաստանի, նորից ձերբակալեց այդ մարդուն։ Փարաքարում պարտվեց եւ հաղթող թեկնածուն սպանվեց։ Երևանում գրեթե կարելի ասել կիսապարտված վիճակի մեջ էր, կուլիսային բաների արդյունքում, այսպես ասած, կարողացավ վերարտադրվել, ընդ որում Երևանում մասնակցեց քվեարկողների ընդամենը 28%-ը։ Պատկերացնում եք, եթե ասենք մասնակցությունը մեր գնահատականով եթե լիներ 30%-ից ավել, ինքը անկախ նրանից, թե ինչպես կարող էր օգտագործել այլ շրջանակներ, ինքը պարտվելու էր։ Այսինքն իշխանությունը գիտի, որ հանրությունը մերժում է իրեն իմպերատիվ, բայց մեր քաղաքական վերնախավի մեծ մասը շարունակում է հին ստերեոտիպը մտածել, որ ժողովրդի մեծ մասը այնուամենայնիվ աջակցում է այս, բողոքում է, թե ինչու է այդպես ստացվել։ Այդպիսի բան գոյություն չունի հիմա։ Ուղղակի եթե մեր քաղաքական վերնախավի շրջանակները ակտիվ, բացի այս ֆորումներից նաև շփվեին հասարակ մարդկանց հետ, ապա իրանք ուղղակի շոկի մեջ կհայտնվեն, թե ինչ աստիճանի է փոխված հանրային տրամադրությունները։ Բայց դա տրամաբանական է, որովհետև մեր երկրում հատկապես բոլոր նախկին երեք նախագահների ժամանակ էլ վերջին փուլում միշտ հասարակության մեջ առաջացել է հոգնածություն եւ մարդիկ ուզում էին փոփոխություն։ Հատկապես այս մարդու պարագայում մի շատ հետաքրքիր դետալ կարող եմ նշեմ։ Եթե նախկին երեք նախագահների ժամանակ, նու պայմանական է, թե 25% ընդդիմադիր, 25% իշխանամետ եւ 50%-ը ճահիճ էր, եւ ճահիճը շատ դժվար էր փոփոխություն կատարել, ապա այս իշխանության պարագայում դա եզակի երևույթ է, երբ որ ճահիճը արդեն այդ 50%-անոց ճահիճը ուզում է փոփոխություն։ Այսպիսի բան չի եղել մինչև այս պահը։ Ինչի չի եղել, որովհետև այսօրվա երկրի ղեկավարը ֆունդամենտալ է տարբերվում նախկին երեք ղեկավարներից։ Ինչով է տարբերվում, որովհետև ես ուզում եմ դա հատուկ նշել, Վատ թե լավ, երեք նախագահները որոշակի մեկ, այսպես ասած, ուղենիշ են ունեցել երկրի զարգացման տրամաբանության մեջ, որը հասկանալի էր, որտեղ աշխարհագրությունը ձևավորում է քաղաքականություն, արտաքին եւ ներքին քաղաքականություն, վատ թե լավ այդ քաղաքականություն իրականացվում էր։ Անվտանգային համակարգ, տնտեսական զարգացում, մեկը մի քիչ լավ էր աշխատում, մեկը մի քիչ վատ էր աշխատում, բայց այնուամենայնիվ դա էր ուղենիշը։ Երբ որ այս մարդը եկավ իշխանության, տեսեք, մինչ 2018 թվականը աշխարհաքաղաքական պայքարը մեր տարածաշրջանում, կոնկրետ Հայաստանի մասով, այսպես ասած, մեծ դերակատարում չուներ, որտեղ բոլորի մոտ կար ընդհանուր ըմբռնում, որ Հայաստանը ունի սահմանափակ հնարավորություն ընտրություն կատարելու։ Այսինքն հռչակված էր, որ Հայաստանը պետք է վարի փոխլրացված քաղաքականություն, բալանսավորված կոչվում էր, ավելի բարձր մակարդակի Հայաստանը անվտանգային իմաստով ուներ հարաբերություն Ռուսաստանի հետ եւ որպես փոխլրացում փորձում էր մաքսիմալ լավացնել իր հարաբերությունները Արևմուտքի հետ, նու բոլորն էլ փորձում էին նաև Թուրքիայի հետ ինչ-որ հարաբերություններ պահպանել, նու բայց դա չէր ստացվում։ Այս չորրորդ ղեկավարի պարագայում իրավիճակը կտրուկ փոխվեց, որովհետև աշխարհաքաղաքական տարբեր կենտրոններում տեսան հնարավորություն, որ այս մարդու միջոցով հնարավոր լինի արմատապես փոխել նախկին Հայաստանի ուղենիշը եւ փորձել այդ դրա արդյունքում փոխել նաև կովկասյան աշխարհաքաղաքական ամբողջ քարտեզը։ Եթե դուք հիշում եք 2018 թվականից, երբ որ իշխանությունը փոխվեց, սկզբնական փուլում իշխանությունը աշխարհաքաղաքական իմաստով որևէ փոփոխություն չէր առաջարկում։ Այսինքն ինքը ասում էր, որ ես արտաքին քաղաքականության բալանսը պահպանելու եմ։ Ինչու էր այդպես, որովհետև արևմտյան կենտրոնները մշակել էին մի կոնցեպտ, որ Հայաստանը, ի տարբերություն Ուկրաինայի եւ Վրաստանի, քանի որ մեծ շանսեր չունի փոփոխելու, ինքը պետք է դեմոկրատիայի օրինակ ծառայի, որպես այդ դեմոկրատիայի օրինակով Ռուսաստանում գնա նույն փոփոխությունը, այսինքն հայաստանյան հեղափոխությունը պետք է դառնա օրինակ, թե ինչպես պետք է Ռուսաստանում այդ նույն փոփոխությունը կատարվի, օրինակ Նավալնիի միջոցով։ Իրենք դիտարկում էին Նիկոլ Փաշինյանին հայկական Նավալնի, իսկ Նավալնին Ռուսաստանում համարում էին ռուսական պոտենցիալ Փաշինյան։ Նույնը ի դեպ ասեմ, որ փորձեցին իրականացնել Բելառուսում, բայց չստացվեց Տիխանովսկայի միջոցով։ Բայց այդ քաղաքականությունը շատ կարճ ժամանակ տևեց եւ պարզվեց, որ այդ պրոցեսը չկապիտալիզացվեց Ռուսաստանում, եւ այն շրջանակները, ովքեր որ հույս ունեին, որ Փաշինյանի իշխանության պարագայում հնարավոր կլիներ նույնը փոխել նաև Ռուսաստանում, որոշեցին պլան B-ով գնալ, այսինքն փորձել այնպիսի մի վիճակի մեջ դնել, որ Փաշինյանը ստիպված սրի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ինչպես։ Դա այսօր Վրաստանի իշխանությունները փայլուն մի զեկույց են պատրաստում, մոտ ժամանակներս կգա, թե ինչպես Արևմուտքում Սաակաշվիլին գցեցին թակարդի մեջ։ Այսինքն իրենք սրում են Սաակաշվիլի պարագայում, ասում, իրանք սրեցին կանխամտածված հատուկ հարավային Օսիայում կոնֆլիկտ, որի արդյունքում սրվեց Սաակաշվիլի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Սաակաշվիլին հասկացավ, որ այլևս բալանսիրովկայի հնարավորություն չունի Ռուսաստան-Արևմուտք հարաբերություններում, ինքը ավտոմատ հայտնվեց թակարդում, այսինքն արևմտյան կենտրոնների գրպանում։ Դա իրանք անում են այն ժամանակ, երբ որ տեսնում են, որ մեծ հաջողություն չի ստացվում։ Այսինքն Սաակաշվիլի պարագայում, երբ որ տեսան, որ արդեն սպառված էր իր բաները, իրենք ստիպված սրեցին դա, եւ Սաակաշվիլին հայտնվեց իրենց գրպանում եւ օբյեկտիվորեն սկսեց կատարել այնպիսի քայլեր, որը բխում էր ոչ թե Վրաստանի շահերից, այլ բառացիորեն իրենց շահերից, այսինքն ինքը դառել էր բառից բուն իմաստով մանրադրամ, իսկ Վրաստանը տարածք։ Նույնը կատարվեց Հայաստանի հետ կապված։ Հայաստանում ինչ կատարվեց։ Իրանք սադրեցին, որ Փաշինյանը կազմաքանդի բանակցային գործընթացը, շատ կարևոր էր, որպեսզի վարկաբեկվի Հայաստանի հայկական բանակը, ինչպես զինվորականությունը վարկաբեկելով։ Եթե դու զինվորականությունը վարկաբեկում ես, ավտոմատ բանակի հեղինակությունը անկում է ապրում, ղարաբաղցի հայաստանցի բանը խորացնում ես, այդ ըստ էության Ղարաբաղի գաղափարն է վարկաբեկվում, եւ արդյունքում պառակտում է մտցվում ամբողջ հասարակության մեջ, այսինքն բարենպաստ պայմաններ է ստեղծում, որպեսզի դրսից ագրեսիա լինի եւ ուժով լուծվի խնդիրը, որտեւ բանակցային պրոցեսը մինչեւ այդ այս բանը պահպանվել էր։ Այն ինչ որ կատարվեց։ Հիմա ինչ նպատակ էր հետապնդում այդ քայլով։ Տեսեք, պարտությունից հետո արդեն բոլորը հասկացան, որ Փաշինյանը պետք է հեռանա, որտեղ պարտված ղեկավարը պետք է հեռանա։ Ինքն էլ էր հասկանում։ Բայց ինքը շատ լավ հասկանում էր, որ եթե ինքը հեռանա, դա շարքային հեռացում չի լինի, ինչպես հեռացավ Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը կամ Սարգսյանը, որտեղ ի տարբերություն նրանց, սա ունի հսկայական պրոբլեմ։ Ինքը 4000 երեխա է զոհվել իր պատճառով պատերազմի արդյունքում, Արցախին հանձնվել եւ հսկայական անվտանգային պրոբլեմներ է առաջ բերել, այսինքն ինքը կարող է հայտնվել դատարանի առաջ։ Տեսեք, Սաակաշվիլին, որի քաղաքականության արդյունքում ինքը ոչ մի տարածք չկորցրեց, ինքը պարզապես փորձեց գրավել Հարավային Օսիան, չստացվեց, մինչդեռ Աջարյան ինքը գրավեց, Աջարյան մինչև Սաակաշվիլի գալը չէր վերահսկում Վրաստանի իշխանության կողմից, բայց նույնիսկ այդ պարագայում Սաակաշվիլին հայտնվել է բանտում։ Փաշինյանը հասկանում է, որ ինքը կարող է հայտնվել Սաակաշվիլի պես բանտում, բայց ինքը չի ուզում հայտնվել բանտում։ Եվ այսինքն հասկանում է, որ իշխանության կորուստը իր համար դա կնշանակի ավտոմատ հայտնվել բանտում, այսինքն իր համար դեմոկրատիա, ընտրություններ, բան դրանք սա դառնում են արդեն երկրորդական ացանցիալ խնդիրներ, իր համար էգզիստենցիալ խնդիր է ցանկացած գնով պահել իշխանությունը։ Եվ շարունակելով այդ իր մղումը, նույն իր արևմտյան գործընկերները խորհուրդ տվեցին, որպեսզի իր կախվածությունը թուլանա Ռուսաստանից, ինքը պետք է ազատվի կապանքից, որը կոչվում էր Արցախ։ 2022 թվականի գարնանը ինքը առաջի պատոհանը բացեց, այդ Օվերտոնի պատոհանը բացեց, որ մենք փուլային ճանապարհով պետք է ազատվենք Արցախից, որի արդյունքում ընդդիմությունը փորձեց փողոցային շարժումով դիմակայել, բայց չհաջողվեց, դա առանձին թեմա է, թե ինչի չհաջողվեց, որից հետո, քանի որ ընդդիմությունը պարտվեց, կարտ բլանշ բացվեց, որ ինքը կարողանա արդեն այդ կյանքի կոչել դա, ինքը մեկ մտմտում էր, բայց որպեսզի ինքը ռիսկով գնա այդ քայլին, 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ին սպանդ կազմակերպվեց, որպեսզի իր վրա ճնշման արդյունքում ինքը ռիսկով գնա Արցախը ճանաչի Ադրբեջանի մաս, եւ հոկտեմբերի 6-ին 22 թվականի, երբ որ ինքը ճանաչեց Ադրբեջանի մաս, ինքը դե ֆակտո կազմաքանդեց նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որով փաստացի Արցախը ճանաչված էր, չէր ճանաչված որևէ մեկի մարզ, եւ դա անորոշության ապագայի թողնել էր անորոշության վրա, որը նյարդայնացնում էր բնականաբար արևմտյան կենտրոններին, եւ որից հետո արդեն Արցախի ճակատագիրը գրեթե որոշված էր։ Եւ 22 թվականի հոկտեմբերից մինչեւ 23 թվականի սեպտեմբերը դա այն ծանրագույն պրոցեսն էր, որտեղ արցախցիները արդեն դատապարտված էին քաղաքական իմաստով, եւ այդ կորուստից հետո արդեն հասկանալի պատճառներով Փաշինյանը այլ տարբերակ չուներ, քան որևէ պարագայում իշխանությունը չկորցնել, որտեղ իշխանությունը կորցնել, դա նշանակում է արդեն բոլոր իմաստներով կատաստրոֆա իր համար, հա։ Որից հետո հասկանալի պատճառներ, որպեսզի իշխանությունը չկորցնի, ինչ պետք է անի։ Ինքը պետք է մարդկանց փորձի համոզի, որ եթե ես չլինեմ, ապա կլինի պատերազմ։ Այսինքն իր համար եթե 21 թվականի ընտրությունների ժամանակ այդ չագուջը վերցրած պայքարում էր նախկինների թալանի բանի դեմ, ապա Գյումրիի ընտրությունները ցույց տվեցին, որ հասարակության նույնիսկ մեծ մասը պատրաստ է համակերպվել նախկին թալանի հետ, միայն թե նա հեռանա, որտեղ Վարդան Ղուկասյանը մեղմ ասած բյուրեղեն անձնավորություն չէր եւ մարդիկ հրճված չէին, որ իրեն ընտրեին։ Պարզապես բոլորը հասկանում են, որ որպես չարած փոքրագույն ինքը լավագույնն էր այս մարդ բանին ԿՊ-ին հեռացնելու համար։ Եվ սա տեսանելի դարձավ Փաշինյանի համար, որ արդեն այդ խաղաթուղթն էլ չի աշխատում։ Մնացել է մի խաղաթուղթ՝ պատերազմ եւ խաղաղություն տարբերակը։ Բայց պատերազմ եւ խաղաղություն տարբերակի մեջ օբյեկտիվորեն ինքը կախված է Թուրքիայից եւ Ադրբեջանից, որտեղ Թուրքիան ու Ադրբեջանը կարող են նվիրեն այդ թղթի կտորը, որի վրա գրած է խաղաղություն, որով ինքը կարող է խաբել հասարակությանը, որ այս բերեմ խաղաղություն։ Հակառակ դեպքում կբերեմ պատերազմ, այդ պատերազմի դեմքերն էլ, որ ցույց են տալիս նախկինում, միանգամից պետք է մարդկանց մոտ վախի մթնոլորտ առաջանա։ Հիմա օբյեկտիվորեն դա բերեց նրան, որ ինքը հայտնվեց է Էրդողանի գրպանում, դա փաստ է, այսպես ասած։ Ինքը պատանդի կարգավիճակի մեջ է, ինչպես որ Սաակաշվիլին էր հայտնվել պատանդի կարգավիճակում ժամանակին, ինքը այսօր հայտնվել է նույն պատանդի կարգավիճակում, բայց ուղղակի Էրդողանի գրպանում։ Եվ Էրդողանն ու Ադրբեջանը բարի եւ չար ոստիկանի սկզբունքով փորձում են մաքսիմալ իրեն իշխանությունը պահպանման դիմաց մաքսիմալ կորզեն Հայաստանից զիջումներ։ Սա տեսանելի է բոլորի համար, սա քննարկել Փաշինյանի քաղաքականությունը կներեք ամեսունակություն է, որտեղ Փաշինյան չունի այսօր քաղաքականություն։ Փաշինյան ունի մեկ քաղաքականություն՝ ցանկացած պահի պահել իշխանությունը, մաքսիմալ ամեն ինչ անել, որ այդ իշխանությունը փրկվել, Թուրքիային եւ Ադրբեջանին այնպիսի զիջումներ տալ, որ երևացող չլինի, այսինքն ոչ երևացող, ինքը Մինսկի խումբը լուծարեց, ինքը, չգիտեմ, բոլոր զիջումների գնաց, նույնիսկ Զանգեզուրի միջանցքը ամերիկյան փաթեթով հանձնել, համաձայնվել է հանձնել, ադրբեջանցիների վերադարձնել համաձայնվել, այսինքն ամեն ինչին ինքը պատրաստ է, միայն թե այդ թուղթը ինքը ստանա։ Այստեղ բնականաբար դուք հարց տվեցիք, թե ինչու է Ալիևը կոշտացնում իր դիրքորոշումը, այստեղ կա, ասեմ ձեզ, որ զուտ փորձագիտական կենտրոնները քննարկում են այդ խնդիրը Թուրքիա եւ Ադրբեջանի, եւ այստեղ կա որոշակի տարաձայնություն Ադրբեջանի եւ Թուրքիայի մեջ, եւ դա իրական տարաձայնություն է։ Թուրքիան պահանջում է, որպեսզի Ալիևը ավելի կոմպրոմիսի գնա եւ մինչեւ ընտրությունները նվիրի այդ նվերը, այդ խաղաղության պայմանագրի Հայաստանին, որպեսզի Փաշինյանը կարողանա այդ թղթով ինքը խաբել այս գալիք ընտրությունների ժամանակ, միգուցե դրանով ինքը կարողանա վերարտադրվել։ Եվ Էրդողանը Ալիևին հորդորում է, որ եթե Փաշինյանը վերարտադրվեց, ապա չորրորդ հանրապետությունը դա արևմտյան Ադրբեջանի, այսպես ասած, փուլային տարբերակն է լինելու, դու բոլորը դրանից կշահեն։ Ի տարբերություն Էրդողանի, Ալիևը չի հավատում, որ Փաշինյանը վերարտադրվել է։ Դե Ալիևը շատ լավ հասկանում է, ինքը կովկասյան գործիչ է, այս տարածաշրջանը շատ ավելի լավ է հասկանում, խորհրդային ժամանակները ապրել է, այսինքն մեր կենսակերպը, մեր փորձը, մենք ինքը շատ ավելի ինտեգրված է մեր բանի հետ, քան Էրդողանը։ Եվ այդ իմաստով ինքը շատ լավ հասկանում է, որ Փաշինյանը որևէ շանս չունի 26 թվականին վերարտադրվելու, ի վերջո ինչքան էլ որ ժողովրդին կարելի է միամիտ դնել, ավարտված ոչխարներ չեն, որ 26 թվականին գնան մի մարդու ձայն տան, որը պարտադրված քաղաքականություն է վարում սեփական երկրի դեմ։ Սա աննախադեպ բան է համաշխարհային պատմության մեջ, շատ քիչ տեղ է լինում, այսինքն այդտեղ օրինակներ կարող ենք բերել, չգիտեմ, Յարուզելսկի օրինակը կամ Մարշալ Պետենի օրինակը եւ այլն, եւ այլն, չեմ ուզում շատ տարբեր օրինակներ բերել։ Հա, մյուս կողմից էլ Հայաստանում ոչ Մուամմար Կադաֆի ռեժիմն է, ոչ էլ Սադամ Հուսեյնի ռեժիմն է, որտեղ ինքը կարող է ամենաթողությամբ սա բոլորին, բոլորը հասկանում են, որ Հայաստանում այսպես ասած փափուկ ավտորիտար ռեժիմ է, ինչպես որ Վրաստանում էր, Ադրբեջանում էր, եւ օբյեկտիվորեն ինքը ունի որոշակի ավտորիտար գործիքակազմի սահմանափակ հնարավորություն։ Եվ Ալիևը հասկանալ է, որ որևէ շանս չունի Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը, ինքը ասում է մինչև ընտրությունը մաքսիմալպես պետք է փորձեմ զիջումներ կորզել։ Թուրքիան ասում է ոչ, ճիշտ չէ այդ քաղաքականությունը, եթե դուք հիշեք, մի քանի շաբաթ առաջ Ֆիդանը նույնիսկ հայտարարեց մեսիջ ուղարկելով Ադրբեջանին, որ առաջի 2026 թվականի առաջի եռամսյակին անպայման այդ պայմանագիրը կկնքվի, այսպես ասած ակնարկելով, որ Ադրբեջանը պետք է այդ քայլին գնա։ Ադրբեջանն էլ պատասխանում է, որ Ալիևը, բանը, Փաշինյանը դեռ քայլեր ունի անելու, մասնավորապես ադրբեջանցիների վերադարձի հետ կապված եւ այլն եւ այլն։ Ի դեպ ասեմ, որ ադրբեջանցիների վերադարձի հետ կապված ներքին կարգով այդ պայմանավորությունը կա։ Ինչու, որովհետեւ ուրեմն այս տարվա մայիսին Անկարայում կոնֆերանս անցկացվեց Ադրբեջանի, արևմտյան ադրբեջանցիների, որտեղ Ալիևը զեկույց ուղարկեց այնտեղ, նշեց, որ առանց արևմտյան ադրբեջանցիների վերադարձի Հայաստան տարածաշրջանում խաղաղություն չի հաստատվի։ Եվ Փաշինյանին առաջարկեցին, որ Փաշինյանը պատասխանի Ալիևի այդ զեկույցին։ Փաշինյանը պատասխանեց Ալեն Սիմոնյանի շուրթերով, հայտարարեց, որ որ պահին որ խաղաղության պայմանագիրը կնքվի, հաջորդ օրը մենք համաձայն կլինենք, որ ադրբեջանցիները վերադառնան իրենց գյուղերը։ Այսինքն այդ երկխոսությունը իրենց բոլորի համար տեսանելի է, բացառությամբ հայ հասարակության, որը մենք կներեք մի քիչ նատուրալիստական ժողովուրդ ենք, մենք շատ ավելի պարզ, պրիմիտիվ բանաձևեր ենք հասկանում, քան այն ինչ որ կա միջազգային հարաբերություններում։ Երկրորդ խնդիրը, որ դրվեց Փաշինյանի առաջ, դա այն էր, որ ինքը պետք է կազմաքանդի հայ առաքելական եկեղեցին, որտեղ հայ առաքելական եկեղեցին էքստերիտորիալ բնույթ ունի, այսինքն ինքը հայաստանյան եկեղեցի չէ, ամբողջ հայության եկեղեցին է, իսկ քանի որ ամբողջ հայության եկեղեցին է, կաթողիկոսն ընտրվում է Սփյուռքի կողմից, ապա Սփյուռքն էլ հակաթուրքական տրամադրություններ ունի, ապա պետք է այդ կառույցը փոխել, դարձնել հայաստանյան, ինչպես որ Վրաստանի եկեղեցին է, Ռուսաստանի եկեղեցին է, հա, որպեսզի Սփյուռքը չկարողանա ազդել Հայաստանի եկեղեցու վրա, եւ Հայաստանի եկեղեցի ղեկավարը պետք է այսպես ասած ենթարկվի Փաշինյանին, ինչպես օրինակ Թուրքիայում, հա, այսպես ձևակերպենք։ Նու հաշվառնելը, որ Փաշինյանը չի կարող այդ սաղ ծրագրերը բացել, ինքը որպես առաջի քայլ թիրախավորել է կաթողիկոսին։ Թիրախավորել է կաթողիկոսին, ինչպես որ նախկինում թիրախավորում էր զինվորականներին, որ հետո կազմաքանդի բանակը։ Ինքը չէր ասում, ես բանակն եմ ուզում կազմել, ինքը ասում էր, ես թիրախավորում եմ կոնկրետ կաշառակեր զինվորականներին, անուններ էր տալիս։ Հիմա ստեղ էլ ասում է, ես թիրախավորում եմ ոչ թե եկեղեցին, այլ կոնկրետ եկեղեցականներին, կաթողիկոսին, Բագրատ Սրբազանին, Աճապարյանին, վաղը մյուս օրը կարող է ուրիշ բան ասի, բայց մեթոդը նույնն է, այսինքն թիրախավորել կոնկրետ անձերի, եթե դու հասնում ես հաջողության, բնականաբար հաջողության հասնելուց հետո արդեն ամբողջ կառուցվածքը փոխվում է եւ հայ առաքելական եկեղեցուց մնում է մի հատ փոքրիկ կառույց, որը պետք է սպասարկի միայն Հայաստանում, եւ այդ կառույցից հետո արդեն, այսպես ասած, դա ադրբեջանցիների պահանջն է, դա Էրդողանի եւ Ալիևի պահանջն է, որը ներկայացնում է Փաշազադեի շուրթերով։ Փաշազադեն պարզ հայտարարեց, ասաց, որ Էջմիածինը պատմականորեն միշտ հայկական ռևանշիզմի կենտրոն է եղել, եւ որպեսզի ադրբեջանցիները կարողանան վերադառնան Հայաստան, այդ ռևանշիզմի կենտրոնը պետք է չլինի։ Ոնց եք դուք պատկերացնում, որ ադրբեջանցիները գան Հայաստան, բայց Հայաստան ունեն ռևանշիստական ուժեր կամ ռևանշիստական կառույց։ Հասկանում, դա ճիշտ է ասում, ինքը նոնսենս է այդ իմաստով։ Դրա համար Փաշինյանը հիմա այս ակտիվ պայքարում է եկեղեցու դեմ։ Տեսեք, 2018 թվականին, որ ինքը եկավ իշխանության, եթե դուք հիշում եք, այն ժամանակ էլ մի հատ շարժում սկսվեց Հայր Կորյունի գլխավորությամբ, Նոր Հայաստան, նոր հայրապետ։ Բայց այն ժամանակ Փաշինյանի դա հետաքրքիր չէր, ինքը չաջակցեց, որտեղ Փաշինյանը ինքը թքած ունի вообще եկեղեցու վրա, կաթողիկոսի վրա, вообще արժեհամակարգ էլ չունի, իր համար ինքը, այսպես ասած, անհավատ աշխարհիկ մի անձնավորություն է, որը անարխիստական, այսպես ասած, հակումներ ունի, ոչ մի գաղափար չունի, իսկական պոպուլիստական արժեքներով ապրող մարդ է, իրան հետաքրքիր չի ոչ բարոյական նորմեր, ոչ, չգիտեմ, ավանդական նորմեր կամ, չգիտեմ, իրան բնութագրել որպես ինչ-որ կրող, ինչ-որ մի գաղափարի կրող, ճիշտ ասած, իմ ծիծաղն է առաջ գալիս։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ կա Էրդողանի եւ Ալիևի պահանջը, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ կա իր բանը, իրավիճակը, որ ինքը պետք է ստանա այդ թուղթը Ալիևի կողմից, ինքը պետք է բավարարի իրենց պահանջը։ Սա է խնդիրը, այսինքն ինքը բավարարելու համար ինքը փաստացի պատերազմ է հայտարարել եկեղեցու դեմ, անունը դնում է, որ դրել պատերազմ եմ կաթողիկոսի դեմ, եւ ես հիմա կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, լրագրողներին, քաղաքական գործիչներին, ովքեր կքննարկեն կաթողիկոսի եւ Փաշինյանի հակասությունը, հրաժարվեք այդ քննարկումից։ Դա քաղաքական անմեղսունակություն է քննարկել։ Նախ եւ առաջ սկսենք այն բանից, որ մարդը, որի պատճառով 4000 մարդ է գետնի տակ հանձնել, այդ մարդը ունի բարոյական իրավունք քննարկելու մեկ ուրիշ մարդու կյանքը, դա արդեն անբարոյականություն է քննարկել այդ տիպի խնդիրներ, դուք հասկանում եք։ Բայց երբ որ մեր մոտ այդ քննարկումները գնում են, դա ցույց տալիս, որ մենք դեռ հասուն հասարակություն չունենք։ Սա շատ կարևոր խնդիր է, որ մենք հասկանանք այդ իրավիճակը։ Մենք չենք քննարկում կաթողիկոսի անձը, մենք չենք քննարկում եկեղեցականների խնդիրը, բազմաթիվ եկեղեցիներում կան բազմաթիվ պրոբլեմներ։ Մեր եկեղեցու մեջ շատ ֆունդամենտալ պրոբլեմներ կան եւ իսկապես մեծ ռեֆորմացիայի կարիք ունի մեր եկեղեցին, բայց այս իշխանության պարագայում դա պետք է չլինի։ Այս իշխանությունը պետք է 26 թվականին չլինի եւ պետք է գա նոր իշխանություն։ Այդ նոր իշխանությունը միանշանակ դա պետք է լինի մեծ միասնական, մեծ համերաշխության հիմքի վրա պետք է լինի։ Մենք մի քանի տարի պետք է, այսպես ասած, այն վերքերը, որ կա մեր հասարակ, առողջացնենք, նոր արդեն նոր հիմքի վրա արդեն ստեղծենք նոր տարբեր քաղաքական ուժեր, որոնք, այսպես ասած, հայաստանյան կենտրոն սկզբունքների շուրջ կարող են ինչ-որ տարբեր բաներ առաջարկել, ինչպես որ կա, ասենք, Ֆրանսիայում, չգիտեմ, Անգլիայում, Իտալիայում, Միացյալ Նահանգներում, այն ինչ որ հիմա կա, սա այս կոնֆլիկտը ոչ թե քաղաքական կոնֆլիկտ է, սա Հայաստանի լինել չլինելու կոնֆլիկտն է։ Այս նոր ես նորից եմ կրկնում, սա ես չեմ ասում, որ Փաշինյանը ինչ-որ գործակալ է կամ չգիտեմ, այդ մարդը հայտնվել է պատանդի կարգավիճակի մեջ, եթե այդ պատանդի վիճակի մեջ հայտնվել ցանկացած մարդ, Կիրակոս Պողոսյանը, Պողոս Կիրակոսյանը, այս մեր նստածից ցանկացած մարդ, որ իրավիճակում հայտնվել, նույն քայլերն էր կատարելու։ Ես դաժան բան ասեմ, բայց իրավիճակն է այդպիսին, որտեվ եթե մարդը հայտնվում է մի վիճակի մեջ, որտեղ իր կյանքի ու մահի խնդիրն է դրված, ինքը բնականաբար պայքարում է իր կյանքի համար եւ մերժում է իր մահը։ Հիմա իր կյանքը դա նշանակում է Հայաստանի մահը, եւ հակառակը իր քաղաքական մահը կնշանակի Հայաստանի փրկությունը։ Դրա համար ես այն մարդկանցից եմ, որը համարում եմ, որ կենսական անհրաժեշտություն է քննարկել նաև հումանիտար միջանցքի շուրջ դիսկուրս բացել, իրեն շանս տալ, որ ինքը հեռանա Հայաստանից իր փոքրիկ խմբակի հետ միասին, որպեսզի այսպես ասած փոխ համաձայնության պայմաններում մենք կարողանանք առանց մեծ ցնցումների, առանց մեծ արյունի եւ առանց մեծ ողբերգությունների կարողանանք այս վիճակից դուրս գալ։ Շատերը կարող են չհասկանալ դա, կարող են, չգիտեմ, հայհոյել, ասել, որ դու բան ես, բայց դե ինձ հետաքրքիր չի դա, որովհետեւ իրենք իրականությունը շատ ավելի բարդ է, քան մարդիկ պատկերացնում են։ Սա կներեք պոպուլիզմի տեղ չէ, որ բանը վայ հայրենասիրական ինչ-որ քարոզներով հանդես գալ, ոտանավորներ ասել, ինչքան իրենք լավն են կամ ուրիշները վատն են։ Այստեղ կա Հայաստանի լինել չլինելու խնդիրը եւ այս մարդը պատանդի կարգավիճակի մեջ իրեն էլ պետք է փրկել այս իրավիճակից, որտեղ սա իսկապես մեծ ողբերգություն է, որտեղ ինքը հայտնվել է իր հիմար քայլերի արդյունքում հայտնվել է երկու ոտքով, երկու ձեռքով հայտնվել է պատանդի մեջ, պատանդի իրավիճակում եւ պատանդի իրավիճակում ինքը փաստացի իր փրկության համար կատարում է քայլեր, որը կարող է բերել Հայաստանի պետականության կազմաքանդման։ Շատ պարզ խնդիր է, սա է հարցը։